7-րդ տարին է Մաշտոցյան մատենադարանից դուրս է բերվում Պարսկաստանի Սանգիբարան հայաբնակ գյուղի հրաշագործ ավետարանը։ Տարվում է Էջմիածնի Սուրբ Շողակաթ վանք, որտեղ պատարագ է մատուցվում։ Սանգիբարանի ավետարանն ավելի քան 400 տարի պահվել է գյուղի Սուրբ Հովհաննես եկեղեցում եւ հենց այդ պատճառով կոչվել նաեւ Հովհաննեսի ավետարան։ Հավատացյալները մեծ ոգևորությամբ ընդառաջ եկան ավետարանին, հպվելու եւ նրանից զորություն ստանալու ցանկություն շատերը ունեին։ Թերևս բոլոր հրաշագործ կամ խնդրակատար ավետարաններն անցել են փրկության ուղի եւ այդպիսով առավել մեծ զորություն ձեռք բերել։ Պարսկաստանի հայաբնակ Սանգիբարան գյուղը դատարկվել է 1972 թվականին, երբ բնակչությունը հայրենադարձվել է Հայաստան։ Գյուղի ժողովուրդն իր հետ բերել է Սուրբ Հովհաննես եկեղեցու բոլոր սրբությունները, այդ թվում նաև հրաշագործ ավետարանը։ Մեծ թվով հավատացյալներ են մասնակցում պատարագին, շատ են հատկապես սանգիբարանցիներն, ովքեր վաղ առավոտից հավաքվում են բակում, հիշում իրենց գյուղի ավանդույթները, վկայում իրենց տեսածի մասին կամ պատմում Սուրբ գրքի հետ կապված մեծերից լսած պատմությունները։ Իհարկե, գոսացած հիվանդներ, անդամալույց, երբ մոտեցել են եւ ամփուրել են հավատքով իհարկե, ստացել են իրենց պտուղ հիվանդության, իհարկե բժշկության պտուղ։ Անդրանիկ Զարգարյանը 20 տարեկանում ականատես է եղել, թե ինչպես է բուժվել մի կնոջ հոգեկան խնդիրը Սուրբ գրքի հետ հաղորդակցությունից անմիջապես հետո։ Ծնունդով Սանգիբարանցի Անդրանիկ պապի համար ավետարանն առանձնահատուկ նշանակություն ունի։ Հպարտությամբ է պատմում, որ արծաթե կրկնակազմը 19-րդ դարում իր ոսկերիչ պապերն են պատրաստել։ Այս ավետարանով եմ մկրտվի, մեր բոլորս մկրտվել ենք այս ավետարանով, ուրեմն մեզի պարտավոր ենք զգում եւ գալ եւ համբուրել եւ նորից հաղորդվել ավետարանի հետ եւ Աստծուց հուսում ենք, որ կատարվի մեր բոլոր իղձերը։ 12-րդ դարի այս ձեռագիր ավետարանի գրիչները Պետրոսն ու Գրիգորն են, ստացողը Դավիթ քահանան։ Անկյուններում ու եզրերին 12 ձուլածո 6 թևանի սրով բեներ են, աղավնիների ու 16 այլ զարդաձևերի պատկերներ։ Ավետարանը Սանգիբարան գյուղում է հայտնվել 1603-ից 1604 թվականներին թուրք-պարսկական պատերազմի ժամանակ, Շահ Աբասի իրականացրած 500,000 հայերի տեղահանության օրերին։ Պարսկաստանում հայտնված հայությունը բնակություն է հաստատել Սպահան նահանգի Փերիա գավառում, հիմնելով 24 հայաբնակ գյուղ, այդ թվում նաև Սանգիբարանը։ Հանգրվանելով այստեղ, ավետարանն օտարության մեջ գտնվող հայ մարդու համար դարձել է հավատքի առհավատչյան ու միավորող օղակը։ Փերիայի ընդհանրապես Պարսկաստան բոլոր գիտեն այս գրքի հատկությունը, զորությունը, մեծ զորություն ունի մեզ համար։ Եվ մենք առանց այս գրքի հայ չէինք մնա։ Հայ ենք մնաց ինձ այս գրքի շնորհիվ։ Ավետարանը բազմիցս տեղից տեղ է տարվել։ 1972 թվականին ներգաղթի ժամանակ իրենց հետ բերելով եկեղեցական սրբությունները Սանգիբարանի բնակիչները որոշել են ավետարանը մատենադարանին հանձնել։ Տոնական պատարագի վերջում Սուրբ Շողակաթ վանքում անդաստանի կարգ կատարվեց։ Հոգևոր դասն օրհնեց աշխարհի 4 ծագերը, ավետարանի զորությունը տարածելով ամենուր։ Անուշ Առաքելյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։